բնակարանը նախկինում ուրիշ տեղ են բնակվել, այնտեղ վարձը թանկ էր, չէի կարող ու վճարել։ Փորձեցինք այստեղ գալ, վարձը ավելի այստեղ քիչ է, 25,000 են վճարում։ Օգնողներ չունեմ, մենակ նպաստ եմ ստանում, գոնե այդ նպաստի գումարով կարողանամ տան վարձը վճարել։ Այս պահին ոչ մի տեղ չեք աշխատում։ Չէ, չեմ աշխատում, վատառող չեմ, փոքրիկից խնամող չունեմ, լավաշիփրում աշխատել եմ նախկինում, այդ ժամանակ կարողացել եմ ինչ-որ բան անեմ, հիմա որ չեմ աշխատում, չեմ կարողանում։ Ծնողներս են միայն գյուղում, գյուղից ասենք գյուղատնտեսական ինչ-որ մթերքներ դրանցով օգնեն, այդքանը, ուրիշ օգնողներ չունենք։ Փոքրիկս բազմոցին ա քնում, արդեն մեծատեղ ա զբաղեցնում, ես էլ հաճախակի հատակին եմ անկողինը գցում քնում, բայց դե կարիճներ կան, կռիսներ, վախեց, չգիտեմ ինչ անեմ, չեմ կարողանում։ Մի կերպ յոլա են գնում, փոքրիկս էլ ա վախում, գիշերները վերաթռնում, անկախ իրանից մտածում ա վերևից իրա վրա ինչ-որ կենթանի ընկավ այդ բլոճներից։ 6 տարեկան է։ Դպրոց ես գնալու այս տարի։ Այո։ Իսկ դու ի՞նչ ես ուզում դառնալ, որ դպրոցն ավարտես։ Ինչ մասնագետ ես ուզում դառնալ։ Ես ուզում եմ մասնագետ դառնալ։ Հանդիսատես, գիտնական, ատամնաբույժ։ Ես երազում եմ ունենալ թռչող մինիոն, ու որ թռնի։ Անձրև գալու ժամանակ ամբողջ անձրևաջուրը ներս ա լցվում, արև չին գնում տունը, խոնավ ա, նորմալ պահարան չունեմ, ասենք տեղ չկա, աղափակուսները տեղավորում եմ տոպրակի մեջ կամ կարոպկայի մեջ, չգիտեմ, տեղ չունենալու պատճառով ամբողջը ոտքի տակ ա, շարժվելու տեղ էլ անգամ չկա։ Իմ մայրիկը։ Իմ մայրիկը թե տխվում եմ անմիջապես, մայրիկիս մոտ եմ վազում, թե ուրախ եմ հրճվանքս ես մայրիկիս հետ եմ կիսում, բարի շփտուն իմ մայրիկից չեմ թաքցնում, ես ոչինչ, մայրիկն ասեց գիտում լինի, գիտեն ամեն ինչ, մի արև կա, մի երկինք, մի սիրտ կա ու մի լուսին, մի գեղեցիկ հայրենիք ու մի մայրիկ թանկագին։ Ապրեն բալեն։